Ընդհանուր վիրաբուժության բաժանմունքն է արդեն նորոգված, վերազինված։ Առաջինը նախարար Տոնոյանն է շրջում ծանոթանում կատարված աշխատանքին կահավորման պայմաններին։ Նոր տեսքով, գույքով, սարքավորումներով միանգամից 3 հարկ է թարմացվել գերատեսչության ղեկավարը, յուրաքանչյուր հարկով, սենյակով, բժշկական սրահով է անցնում համոզվում։ Սեղմ ժամկետում լավագույն արդյունք են ցույց տվել։ Վնասվածքների դեպքում նույնպես զինծառայողները նրանց հարազատները կստանան լիարժեք բուժօգնություն։ Այս բաժանմունքը ևս այլևս նախկին տեսքի չէ, համալրված է արդիական գույքով, միջոցներով։ Եվ հոսպիտալի ուրոլոգիական հատվածը հերթական բաժանմունքում ստեղծված են բոլոր հարմարությունները պացիենտին ընդունելու, բուժումն իրականացնելու և զորքեր լիարժեք առողջ ճանապարհելու համար։ Աննախադեպ վերանորոգում է եղել այն առումով, որ առաջին անգամ վերանորոգված բաժանմունքները միանգամից հագեցվեցին բժշկական և ոչ բժշկական գույքով, սարքավորումներով, այսինքն ինչպես ասում են, միանգամից կողպեքի տակ հանձնվեցին այդ բաժանմունքները։ Շինը աշխատանքների և կահավորման ընթացքն ու ավարտը ժամկետների առումով նաև ռեկորդային կարելի է համարել։ Պաշտպանության նախարարի անմիջական հսկողությամբ իրականացված վերանորոգումն ու վերազինումը կատարվել են մեկ փուլով, ինչը հնարավորություն է տվել առանց ժամանակ կորցնելու, առանց ամիսներ տևող տարբեր մրցույթների, գնումների անցնել բուժ սպասարկման։ Ի տարբերություն նախկին վերանորոգումների, որից հետո ամիսներ շարունակ մենք գույքով հագեցնում էինք բաժանմունքը, հիմա այդ խնդիրը բացարձակապես չունենք, լիովին պատրաստ է ընդունել հիվանդներին։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում սա միակ նորությունը չէ, բուժհաստատության բաժանմունքներից 3-ն այսուհետև կկրեն մարտական առաջադրանքի գնալիս ավիավթարից զոհված մեր նվիրյալ բժիշկների անունները։ Կապիտան Տիգրան Իսկայի Օվեսյան, Աննանել Իրակինա, աննախարար Տիգրան, Վիրաբուժական բաժանմունքն այսուհետև կկրի Սերգեյ Հարությունյանի, նյարդավիրաբուժական բաժանմունքը Կարո Հեբոյանի, ազգայացման բաժանմունքը Տիգրան Հովսեյանի անունները։ Բուժ ծառայության այս սպաները զոհվել էին առաջադրանք կատարելիս 2000 թվականի հունվարի 19-ին ուղղաթիռի վթարից։ Մեր բժիշկները ոչ միայն մեկ դեպքով են ցուցաբերել իրենց նվիրվածությունը, այլ նաև ընդհանրապես իրենք հիմնադիրներ են եղել այս հոսպիտալի և ռազմաբժշկական ամբողջ ծառայության։ Սա մեծ խորհուրդ էր իրականում ամբողջ կոլեկտիվը, բուժանձնակազմը մեծ ոգևորությամբ է ընդունել այս հրամանը։ Շրջացի ընթացքում պաշտպանական գերատեսչության ղեկավարը տեսակցում է նաև վիրավոր զինծառայողներին, հետաքրքրվում նրանց առողջական վիճակով, արագ ապակինում մաղթում տղաներին։ Եվ վերջում Դավիթ Տոնոյանի գլխավորությամբ ռազմաբժշկական ծառայության ղեկավար կազմի մասնակցությամբ հոսպիտալում խորհրդակցություն է։ Պաշտպանության նախարարն անդրադառնում է զինված ուժերում COVID-19-ի դեմ տարվող պայքարին, զորքերում իրականացվող հակահամավարակային միջոցառումներին և առաջիկա ծրագրերին։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև ռազմաբժշկական ծառայության ապահովմանը և ընթացիկ աշխատանքներին վերաբերող հարցեր։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,